Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, Western Armenia շաբաթաթերթին 22-րդ համարնակյուս եկալ, եթե որոշին տավուշա տարածքը տան ոսկևան սաղ վնիին կղնալան, Բաքուն ասմա իբր թասահմանին հայկական զինված ուժերի ինտենսիվ տեղաշարժա նկատվում, ԱՍՏՎ-ին հետաձգալա Արցախ ղեկավարներին հետ հարցազրույցների հերարձակումը, ադրբեջանցի օկուպանտներին Տիրախումնա հայտնված Ստեփանակերտա եղբայրական գերեզման հուշահամալիրը աջակցինք Արևմտյան Հայաստանը հերոստատեսությանը։ Մարտի 30-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենուհի Սահակյանին ելույթն է իրել։ Խոսնակը իրան խոսքումը անդրադարձала Արևմտյան Հայաստանը Հանրապետության շաբաթվա անցուդարձին։ Մարտի 23-ին տեղի է ունեցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նախարարներին 7-րդ խորհուրդը։ Նիստը նախագահала Արևմտյան Հայաստանը Հանրապետության պերվի նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստին վաղթը քննարկվала Արևմտյան Հայաստանը կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արմենակ Աբրահամյանը անդրադարձала Տավուշ Թշնամուն գյուղեր հանձնել վերաբերյալ շրջանառվող լուրերին ու հայտնել Արևմտյան Հայաստանը դիրքորոշումը։ Նիստին վաղթը կառավարության անդամներն առաջարկան նախագծեր, որոնց առաջիկայում Արևմտյան Հայաստանը պետական հերոստատեսությունը անդրադառնալու է։ Western Armenia շաբաթաթերթին 22-րդ համարնատյուս եկալ։ Թայզը համարումը տեղընճարալ հոդվածներ նվիրված Արևմտյան Հայաստանում հասարակարգի ընկալմանը, աշխարհում հայ ինքնության կառուցվածքին, տեղեկատվական ներազման գործողություններին։ Western Armenia շաբաթաթերթին 22-րդ համարումը կարիք ծանոթանանք Բաքվա կողմից վերջին պատերազմի արդյունքում Արցախը գրաված տարածքներում գտնվող հայկական տաճարներում հայկական ներկայության ոչնչացման գործընթացին։ Թայզը համարում կարիք ծանոթանանք Արմենակ Աբրահամյանի ցավակցական նամակին ուղղված ռուս Ստանդարտաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին 22-րդ համարումը կա ծավալուն հոդված նվիրված Արևմտյան Հայաստանում նվիրյալ զավակ Ստեփան Մարկոսյանին։ Եթե Բաքվա պահանջած Տավուշա 4 շեներա տարածքներ հանձնուին, ապա Տավուշա եւս 4 համայնք հատնվելու է շրջափակման մեջի, որոնցից մեկը Ոսկևանն է։ Լրագրողների նհեջ զրույցը ասала Ոսկևան համայնքի վարչական ղեկավար Սերգեյ Գրիգորյանը ավելացնելա վեր տարածքների հանձնման խոսակցությունեն համայնքում սաղինել մտահոգումա ու սաղսել դեմք տարածքների հանձնմանը։ Եթե հղեն տան ես Ղոլան, արդեն էլ ճանապարհ չինեն, պիտի թեզա ճանապարհ սարքին Իջևանից մինչև Կիրանց, բայց ճանապարհի շինարությունը սկսկսալ էլ չեն։ Այնինչ Բաքուն պահանջմա անհապաղ հանձնել հողերը, ժողովրդին ça շատ է անհանգստացնում, ասала ինքը։ Համայնքի ղեկավարը ընդգծալավեր Ոսկևանում հիմա սպասողական վիճակ է, սպասմունք տեսնանք ինչ է որոշվելու, եթե որոշին հազի մունքել ենք վանի կղնալան, կղնելու ենք ոսկեպարցիներին կողքին, այն պայման մունքել ենք միանալու, պա հինչ այն ինք բլակադի մեջ ենք մնան, սոր է չորսն ուզում, էքս մնացած չորսն ուզելու, սաղս էլ վանի ինք կղնալան։ Ուրան դիտարկումավ, եթե թշնում են խաղության կյալի իներ, տավուշ ասախ համայնքների ձավթաց հողերի ետ կտար, մունքիրան ստված հողեր ունիք, թող մեր վղերը մեզ տա, օրինակ բերքաբերում 800 հեկտար հողոնինք վեր ուրանք երն կալել։ Տավուշա Էմին համայնքների ցելոնիկ Կոթիից բարեկամավանից, եթե հայելային այդ հողերը փոխանակումանին, գուցե համաձայնինք վեշ համունք տանք, տանք ու տրադիմաց վեշին պես տանանք վեր։ Հակառակ դեպքում սաղս վաննին կղնալ, նշալա համայնքի ղեկավարը։ Վերջին շրջանում հայ-ադրբեջանական պայմանական սահմանի տարբերողություններում նկատվում է կենթանի ուժի զրահատեխնիկայի կենտրոնացում, զինված ուժերի զորքերի ինտենսիվ տեղաշարժ, պնդում է Բաքվա պաշտպանության նախարարությունը։ Բաքուն հայտարարում է, թե իբր Հայաստանում նկատվում է ռևանշիստական ուժերի ակտիվացում, զգուշացնելով ռազմական սադրանքի ցանկացած փորձ ճնշվելու է Բաքվի բանակի կողմից։ Մեհետերն հայտարարում վեր իրավիճակի սրման ու լուբոյ հնարավոր սադրանքի սաղ պատասխանատվությունը լրիվ ընկնելու է Հայաստանին ու իրան հովանավորներին Երան, ասված է Բաքվի պաշտպանության գերատեսչության հաղորդակցության մեջին։ Հայկական ռոլը հալամ արձագանքալ չի այս հայտարարությանը։ Վերջին օրերին Բաքուն քննադատելիս այլ Երևանին Բրյուսելական Երակոմ հանդիպման հետի։ Հայաստանի խորհրդարանի նախագահ Հալեն Սիմոնյանը բացառալ չի վերապրելի 5-ին Բրյուսելում կայանալիք Փաշինյան ֆոն դեր Լայն Բլինքեն հանդիպումից առաջ Բաքուն իրան հայտարարությամբ հնարավոր սանդրանքի հետի հողանախապատրաստում։ Բաքվին այս հայտարարությունն անհանգստացնող են, քանի որ Արցախը օկուպացնելուց առաջ նման հայտարարություններին լանելիս։ Բաքվա ԱՍՏՎ-ին հայտարարությունը տարածավ Բաքու գերեվարված արցախցի գործիչների հարցազրույցներին չհերարձակելի մասին։ Հերոստալիքի մամուլի քարտուղար Ռուֆատ Սայդով Բաքվի լրատվամիջոցներից մինին հարցմանը է պատասխան, ասալով, որ թեև խնդրո առարկա հարցազրույցը ի սկզբանե հայտարարվել մարտի 28-ին եթե հերարձակվելի մասին, բայց այս տեղեկատվությունը հետո ԱՍՏՎ-ի սոցցանցերի էջերյան ջնջալեն։ Հարցազրույց ունենալու մենակ մզանա չկախված։ Մզետի հարցածակալ թամը 5 իշխանավարդյուս հարցազրույց տալը, հետևաբար մենք հերացրանք այդ հայտարարությունը սոցիալական մեդիայի սախաշիվներան, հերոստատիտողների շփոթությունից խուսափելի հետի։ Հարցազրույցը հերարձակվելու է հիբը ժամանակը հայտնի ինի, հարցազրույցի օրը տեղեկացնանք, ասալա Ռուֆատ Սեյդովը։
Հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության օմբուդսմենի Facebook-յան գրառումը. Բռնազավթված արցախ-ադրբեջանցի վանդալներն շարունակում են թիրախավորել հայկական արժեքներ։ Այս դոնա ադրբեջանցի օկուպանտներին թիրախումն հայտնվել Ստեփանակերտա եղբայրական գերեզման հուշահամալիրը։ Օրերս ադրբեջանական սայթերում վիդեո տարածվել վերե Ստեփանակերտի եղբայրական գերեզմանությունը նկարել։ Վիդեոյում խլա վիրավորանքներ կա ուղղված հանուն հայրենիքի նահատակված հերոսներին ու իրենց ընտանիքներին։ Հաշվի առնելով մեր հայրենակիցների ծանր ապրումներն ու անդառնալի կորուստներ, տեսանյութը նշան շգտալու։ Այս ամենը նորից ապացուցում էր Արցախ հասած մշակութային ժառանգությունը վտանգի տակ է։ Արևմտյան Հայաստանը հերոստատեսությունը հավատարի մնալով իրան սկզբունքներին հերոստատիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզյա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք, մեր հերոստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում։ Իրա միջոցով հերալձակվում գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմությունը ներկայն ու ապագայն վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մունքթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովինս մնացած կառույցների քաղաքական անցուդարձը։ Շիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը մեր հերոստատեսության հնարավորություններն ավելի են ընդլայնվում ու ամրապնդվում, մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։